շատ ճիշտ եք ասում, բայց դա չի նշանակում, որ եթե այս պահին տրանսպորտի հարցը լուծման ընթացքում է, որ մենք պետք է արդեն սկսենք կանգնել շատրվանների մեջ եւ այլն եւ այլն։ Այսինքն հրապարակը դա հրապարակ է, նույն հարցը մենք ունենք հանրապետության հրապարակում, նույն խնդիրը։ Այնտեղ ոչ թույլտվություն կա, ոչ արգելում կա, նույնը շահում են հրապարակի մասին։ Այո, այնտեղ չպետք է կանգնեն ավտոմեքենաներ։ Ոչ թե, իհարկե, մենք հրապարակը վերադարձնում ենք երևանցիներին։ Սա շատ սիրուն, շատ գեղեցիկ հրապարակ է։ Եվ երեկոյան 1-1 ես ոդկով զբոսնում եմ եւ մեքենաներ չկան, ես նոր տեսնում եմ այդ հրապարակի գեղեցկությունը։ Եվ ես կուզեմ, որ մեր երևանցիներ եւ բոլորս նաեւ ցերեկվա ժամերին այդ գեղեցկությունը վայելենք։ Այսինքն հասկացան, որ ոչ մի մեքենա չի գնում այդտեղ։ Նաև գնդակ այս պահին ես ուզում եմ շեշտել ոստիկանության դաշտում է, որ ոստիկանությունը պետք է ապահովի այս որոշման իրականացումը։ Շնորհակալություն։ Մեկ այլ հարց է, հա, եթե վերադառնանք Պարտովաճարին, այս ուղղությամբ սրա մասին հասկանալի է, կարծոք կա հարցաբանել, այսինքն նախին հա քաղաքապետ այդ Պարտովաճարները որ նշվել է, ի՞նչն է հայտարարել, որ կերտ Եթե մաքուր, հա, վերջնական հարկերը հանած խոսում ենք, ես դա հրապարակել եմ, եւ այո, մոտ 600 000 էր, ես դրա մասին խոսել եմ, չանրադառնանք դրան, շատ պարզ ամեն ինչ ասված է տեսանյութում, համատությունը չէ, համատության մասին չի խոսքը, տեսեք, ինչ կատարվեց այս ընթացքում, շատ հետաքրքիր, այո, հենց համատություններ եղան, տարբեր անձանց կողմից, լրատվամիջոցների կողմից, նախկինները, ներկաները, ես ինքս շատ լավ գիտեք, որ չեմ սիրում, հա, անդրադառնալ նախկինների աշխատելա ոչին, ինչ են արել, ոնց են արել, մենք եկել ենք, ստանձնել ենք պատասխանատվությունը, մենք գնում ենք առաջ եւ այս պատասխանատվությունը այսօր ունենք եւ քաղաքը տանում ենք առաջ, բայց այնուամենայնիվ սա մեզ համար հետաքրքիր ազդակ էր, որ մենք վերանայենք, տեսնենք իրոք նախկինում ինչպես է եղել։ Արդյոք թափանցիկ է եղել, որ ասում են նախկինները թափանցիկ էին, մենք մի փոքր զարմացանք, որ թափանցիկ էին։ Այսինքն երևի մենք մի բան չգիտենք, երևի հեղափոխությունը հենց այնպես արվեց։ Եվ ինչ պարզվեց, որ բացի այն պարգևա վճարներից, որ միշտ տրվում է տարվա վերջ, հա, տարվա ընթացքում մոտ 287 միլիոն դրամի պարգևավճարներ է տրվել, որոնք թաքցվել են հանրությունից։ Չեն հրապարակվել։ Առաջինը, երկրորդը, ինչը ավելի հետաքրքիր է, դրանց տեղը հրապարակվել են այլ կարգադրություններ, այսինքն մի կարգադրությամբ տրվել է պարգևավճար, իսկ կայքում դրվել է նույն օրով, նույն համարի կարգադրությունը, բայց այնտեղ լրիվ ուրիշ բան է գրված, եւ այսպիսով կեղծվել է հենց հրապարակային մասը։ Գրի քանի միլիոնի 287 միլիոնի տարեկան տրվել է, շուրջ 287 միլիոն։ Այսինքն հրապարակվեր թվերը գրեթե նույնը կլիներ։ Չէ, շատ կլիներ, ինչի մասին է խոսքը։ Այդ ինչ խոսած է։ Դե ես հանրագումարը հանրագումարը չգիտեմ, պետք է հաշվել։ Ամենակոպիտ հաշվարկով։ Դրանում հենց խոսքը, որ այն ինչ որ ասում ենք թափանցիկ են եղել, ցույց են տվել ամեն ինչ, հավատացեք, նախկին իշխանությունները ցույց են տվել ժողովրդին այն, ինչ իրենց կարծիքով պետք է իմանա ժողովուրդը, եւ ոչ մի բան ավել։ Իրանք ուզեցել են, որ այս իմանա ժողովուրդը, եւ սա ցույց են տվել, եւ այդտեղ ընդհանրապես ոչ մի օբյեկտիվ ինֆորմացիա չի եղել, եւ սա ապացուցում է հենց մեր հրապարակումը, որը շատ պատահական իմիջալոց մենք իմացանք։ Հենց այս խոսակցությունները եղան, ես ասեցի, հանձնարարեցի, ասի, իրոք ինձ հետաքրքիր է, այդ ինչ են հրապարակել, խնդրում եմ ուսումնասիրեք։ Եվ միանգամից պարզվեց, որ ուղղակի կեղծվել է, ոչ միայն չեն հրապարակել, մենք 17 թվականն ենք դեռ ուսումնասիրել, վստահ եմ, որ մնացածն էլ ուսումնասիրենք, այնտեղ ինչ որ բաներ կգտնենք, 17 է ես ուզացի, ասեցի, խնդրում նախորդը ուսումնասիրեք, եւ այդ կարգադրությունները, նորից եմ ասում, ոչ միայն չեն հրապարակվել, այստեղ ինչն է հետաքրքիր, այլ նույն համարի կարգադրությունը
նույն ամսա թվով ուրիշ կարգադրություն է ընդհանրապես, ուրիշ կարգադրություն է դրված։ Սա բարիզբուն իմաստով կեղծիք է, ինձ թվում է սա պատկան մարմինները պետք է որ զբաղվեն սրանով եւ ուսումնասիրեն ինչու՞ն է կայանում հարցը։ Բացարձակ ոչ, դա երազանքներ չեն, կա հաշվարկ, որը ուղղակի արված է 1985 թվականին, չէ, դե մենք չենք ասում կառուցելու ենք, մենք աշխատանքներ ենք տանում այդ ուղությամբ, կա աշխատանքային խումբ, որը անընդհատ աշխատում է այդ ուղությամբ, երբ մենք ասում ենք երկու կայարանի մասին խոսքը գնում է, բնականաբար սկզբից կլինի առաջինը, հետո երկրորդը, եւ երկու կայարան չի լինելու 2 տարում, 3 տարում կամ 5 տարում, հա, մեկ կայարանը կլինի առայժմ, այնուհետեւ երկու։ Երկու դա նշանակում է, երբ մենք այսօր հաստատում ենք այն նախագծերը, որ մեզ համար բերում են շենքերի կառուցման, եւ մենք գիտենք այդ ճանապարհը, որտեղով անցնելու է մետրոպոլիտենը, այդտեղ մենք այսօր թույլ չենք տալիս, որպեսզի շենքեր կառուցվեն։ Այսինքն ոչ, նոր դե նոր նախաճ, ինչպես նախատեսված էր, սա մի ուղի կա, որը նախատեսված է, եւ այդ այո, աչափնյակի մասն է խոսքը։ Մեկը բնականաբար պետք է լինի Թումոյի մոտ, երկրորդը շարունակում է դեպի Կվարտալ։ Այստեղ արդեն մենք թույլ չենք տալիս շինարարությունը, ելնելով այն փաստից, որ այստեղ նպատակային պետք է կառուցվի մետրոպոլիտենի նոր կայարաններ։ Առաջինը ավելի մոտ ժամանակներում կլինի, երկրորդը ոչ, այդ մի քիչ ավելի հեռու, բայց այն, որ նախատեսվում է, այո, դա նախատեսվում է։ Ընդհանրապես 1 կիլոմետր մետրոյի, հա, կառուցումը, միջին հաշվարկը, ես սա բազմիցս նշել եմ, արժե 100 միլիոն դոլարին համարժեք ՀՀ դրամ։ Սա ընդհանրապես հաշվարկն է։ Արդեն կախված ինչ խոչընդոտներ կան այնտեղ, ինչ հարցեր պետք է լուծվեն։ Սա միջին հաշվարկ է։ Մեշյանը ձերես ասացի նկատի ուներ։ Մեշյանը ի նկատի ուներ են, ինչ հիմա դուք եք ասում, որովհետև կարծես թե պարոն Մեշյանի հետ Սիվիլնետի հարցմանը քաղաքապետենց ուղարկել են, որ ոչ մի բան չունեն, ոչ հաշվարկներ ունեն, ոչ գիտեն նախագիծը որտեղ է։ Արգելներս, առաջին հերթին բոլոր մանրա, տեսեք, եթե ես լինեի Երևան քաղաքի գլխավոր ճարտարապետը, ավելի մանրամասն ես կարողանայի պատասխանել։ Ավելի մանրամասն պատասխանների համար խնդրում եմ դիմեք գլխավոր ճարտարապետին։ Ինձ հարցրեցիք, ես արդեն պատասխանեցի ձեզ։ Ոչ միայն 68 համար 68 տունն է, նաև 70 համար 70 տունը խնդիր ունի, իմ ուշադրության կենտրոնում է, եւ ոչ միայն այդ տները, ընդհանուր սարի թաղում խնդիր կա, եւ այդ խնդիրը կայանում է ստորգետնյա ջրերի հետևանքով, հա, առաջացած իրավիճակի մեջ։ Այս իրավիճակը մենք պահում ենք ուշադրության կենտրոնում, նաև համագործակցում ենք բնապահպանության նախարարության հետ, որպեսզի համակարգային լուծում տրվի։ Համայնքը միշտ հետևում է եւ հոգում է համայնքի բնակիչների մասին, բայց համայնքը չի կարող բոլորի բնակարանային հարցը լուծել ընդհանրապես։ Այսինքն, եթե այսօր, չգիտեմ, շատ մեծ համակարգային այնտեղ խնդիր կա, մենք համակարգային լուծում պետք է տանք, եւ սա միայն համայնքի հոգսը չի, սա նաեւ պետական հոգս է, այսինքն պետական մասշտաբի հոգս է։ Մենք ման են գալիս լուծումներ։ Ես հասկացա, ես մինչև, որ ճիշտ ասեմ, մինչև մեր նիստը ուղղակի շատ երկար տևեց, բայց դա կապ չունի, արդեն փոքրիկ ժողով եմ նախատեսել իմ առանձնասենյակում, որ հասկանանք կոնկրետ այս դեպքում ինչ լուծումներ ենք տալիս, բայց ասեմ, սա համակարգային լուծում է պահանջում։ Ես ասեցի, սա պետական մակարդակի հարց է, եւ այսպեսի շատ հարցեր կան։ Դուք այդ մեկը գիտեք, ես հարյուրավոր գիտեմ, եւ հարյուրավոր մարդիկ խնդիր ունեն, բայց այնուամենայնիվ համայնքը պետք է ներուժ ունենա դա լուծելու։ Համայնքը ամեն վարկյան
հոգում է իրենց մասին, մտածում է եւ հրատապ դեպքում միանգամից արձագանքում է, սա ձեզ վստահեցնում է։ Եթե այդպես չլիներ, ես համարներով չէի իման, անուններով այդ մարդկանց գիտեմ։ 1 միլիոն բնակիչ ունենք, չմոռանանք։ Պարոն Աբրամովյան, քաղաքապետարանի մասին Արամի եւ Դուք տեսել եք որտեղ են ուզում կառուցեն, տեղյակ եք նախագծին, թե ոչ։ Չէ, մենակ ասացի որ կառուցեն։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ որ տեղյակ լինեք, այդ դեպքում կխոսենք։ Ուրիշների սխալները մենք չպետք է անենք Երևան քաղաքի մնացած բնակիչների հաշվին, չպետք է լուծենք, սա շատ կարևոր է։ Սա ուղղակի Տետրի, իհարկե ես գիտեմ, սա Տետրիսի պես շենքերի արանքում մի հատ շենք են ուզում կառուցեն, որը ուղղակի երևի կպնում է մնացած շենքերին։ Դա կարելի է, այդ ուղությամբ կարելի է։ Վստահ եմ, որ այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում, դա ուրիշ հարց, որը իրենք հենց այդտեղ են ուզում, բայց կներեք, նորից եմ ասում, անպայման ես վստահ եմ, որ տարվում են, որովհետև ինձ հանձնարարական ունեմ, որ բոլոր դեպքերում մենք անմիջապես մեծ եւ ուժեղ մասնակցություն ունենանք բոլոր մեր բնակիչների խնդիրների լուծման մեջ։ Ես ասած ձեզ վստահեցնում եմ 100%-ով, որ չկա մարդ, որը դուրս է մնացել մեր ուշադրության կենտրոնից։ Ես ասում եմ անուններով գիտեմ, ազգանուններով գիտեմ մարդկանց, հասցեներով գիտեմ։ Սա նշանակում է, եթե քաղաքապետը 1 միլիոն բնակչություն ունեցող քաղաքի քաղաքապետը մարդկանց անով հասցեով գիտի, ուրեմն բոլորը իր ուշադրության կենտրոնում են։ Շնորհակալ եմ։ Դուք դարձել ոչ ավճարների դուք անհրաժեշտություն այդ ամենայն եւ տեսնում եք հետագայում պարտիվ ավճարների չափը եւ կարգ վերանալու։ Իհարկե, ընդհանրապես պետք է համակարգը հասկանալ, ինչպես է գործելու։ Մենք համակարգը նոր ենք ստանձնել, որպեսի համակարգը ցնցումներ, հա, չստանա, մենք արդեն ասել եմ, չկրկնվեմ, հա, եւ այս պահին պետք է ընդհանուր այստեղ էլ շատ համակարգային լուծում ստանա եւ հասկանանք ինչ պետք է անել, որ եւ ծառայությունները լինեն որակով եւ գումարը մաքսիմալ քիչ ծախսվի ծառայությունների վրա։ Պարոն քաղաքապետ, եւ նաեւ քաղաքացիական հասարակության կողմից հանրային շատը, հա, այդ դեպքի կողմից նաեւ, եթե չեմ խոսում պատգամավորները, նման կարծիք հայտնեցին, որ բարեական տեսանկյունից ճիշտ կլինի, որ այն կառույցները, որոնք այդպիսի ահռելի մեծ թվով ապարքեվ ավճաններ են ստացել, այդ գումարները հանրոցուտ որևէ բանի համար ծառայեցնի, չգիտեմ, մեկը նշում էր մանկական շատ լավ։ Ինչ կարող եք ասել, որքանով է սա արդարացված։ Նորից եմ ասում, սա այդ ձեր կոնկրետ ձեր ասածը համակարգային լուծում է պահանջում, ընդհանրապես պետք է հասկանալ, որն է ճիշտը, որովհետև մենք մի կողմից հանրությունը ասում է, պետք է պետական ծառայողները, պետք է այդ անձնական հարցերը ոչ մեկին չի կարող պարտադրել, ընդհանուր մի կողմից հանրությունը ասում է, պետք է պետական սեկտորում աշխատավարձները բարձրացնեն, մյուս կողմից ասում են, այս ինչա կատարվում, հա, սա պետք է հասկանալ, հիմա որը պետք է անել, սա համակարգային լուծում է պետք, սրա համար շատ կարևոր է հասկանալ, օրինակ ես ինձ համար անձամբ հասկանում եմ, որ այդտեղ հանրությունը խնդիր է տեսնում, ինձ համար սա շատ կարևոր է եւ ես պետք է հաշվի առնեմ հանրության պահանջը եւ այդպես են կարծում ինձ թվում է բոլոր ղեկավարները պետության, ուրեմն այդտեղ պետք է համակարգային ընդհանուր լուծում տալ, որը եւ հանրությանը կբավարարի եւ ամբողջ պետական սեկտորը, այդտեղ պետք է համերաշխություն լինի, սա առաջին է, երկրորդը, քանի հիշեցրեցիք ասեմ, որ այնքան հաշտվեցիք, մոռացա, լավ լուրեր ձեզ հայտնեմ։ Նախ, այսօր առավոտյան ես հանձնարարել եմ, որպեսի քաղաքապետարանի աշխատակազմը ստեղծի օնլայն հարթակ մեր քաղաքացիների համար, եթե հիշեք, մեր առաջին կետը նախընտրական ծրագրի ուղիղ ժողովրդավարություններ, եւ Երևանի քաղաքապետարանը տրամադրում է 1 միլիոն ամերիկյան դոլարին համարժեք դրամ այն նախագծերին, այն ծրագրերին, որոնք կմտածեն հենց Երևանի բնակիչները, իրենք կմտածեն ծրագրերը, կներկայացնեն այդ հարթակում եւ ամենաշատ, հա, ոտ, այսինքն ձայն ստացած քվեարկությամբ, չէ, ծրագրեր ուղակի, ինչ պատկերացնում են քաղաքի Երևան բնակիչները, Երևան քաղաքի բնակիչները ունեն 1 միլիոն ամերիկյան դոլարին համարժեք դրամ, որը տրամադրվում է իրենց, եւ իրենք են որոշում ինչ ուզեն, եթե մտածեն, որ այստեղ պետք է հրապարակ կառուցվի, խաղ հրապարակ կառուցվի, ինչ որ յուրաքանչյուր քաղաքի զարգացման, ուղղակի ինչ որ դպրոցների, երաշտական, ինչպես ուզեն,
ըստ ծրագրերի 1 միլիոն ունենք դոլար, մենք ըստ ծրագրի տեսնենք բոլոր ամենաշատ ստացած ձայներ ծրագրերը կիրականացնենք։ Ձայները ո՞նց, online հաղթողական մարտիան։ Ոչ, ոչ, կարող է 10 լինի, 20 լինի եւ քվեարկելու են նույնպես մեր բնակիչները։ Սա ուղիղ ժողովրդավարության։ Այո, այո, բնականաբար դե մենք չենք կարող կազմակերպել։ Բայց այդտեղ ռիսկեր կա, չէ՞, որ հիմա ֆեյքերով կսկսեն քվեարկել։ Չեմ կարծում, չէ, մենք այստեղ դրաման եմ ասում, հանձնարարել եմ, որպեսի ֆեյքեր սա ծրագիրը այնպես գրվի, որ ամեն մի քվեարկողը իր անձնագրային տվյալները կտա եւ այլն։ Կեղծ քվեարկություններ չեն լինելու։ Սա առաջինը, սա աննախադեպ է, ուզում ասեմ, սա առաջինը։ Երկրորդը, մենք որոշում ենք կայացրել, որ 20%-ով բարձրացնում ենք մանկապարտեզների աշխատակիցների աշխատավարձները։ Սա էլ երկրորդը։ Սա այսօր այնպես կսած աշխատում են, երևի կարողանան մարտի վեր կամ ապրիլի սկիզբ դա արդեն իրականացնենք։ Այստեղ դուրս են մնալու միայն տնօրենները, փոխտնօրենները առայժմ, հա, բայց մնացած կազմը, ամբողջ կազմը տարբեր են։ Տարբեր են 20%-ով, 20%-ով կբազմի։ 70,000 կա, 80,000 կա, 90,000 կա, 100,000 կա, տարբեր։ 20%-ով բոլորինը կբարձրանա, սա մոտավորապես 1 միլիարդ դրամի մասին է խոսքը, տարեկան։ Սա էլ էսպես։